Որակով գնով տեղական շուկայում դոմինանտ դիրքում հայտնվել, ներմուծվող տեսականու կողքին հայրենական արտադրանքը որպես լավագույն այլընտրանք առաջարկել։ Ալեքս Տեքստիլը մոտ 10 տարի առաջ ներկայացնելով գուլպաների իր մեծ տեսականին, շատ արագ սպառողի վստահությունը շահեց, մեծ պահանջարկ ձևավորեց։ Մենք շեշտը հիմնական դրել ենք որակի վրա, արտադրում ենք մաքուր բամբակով, հիմնական հումքն էլ ձեռք ենք բերում Ուզբեկստանից։ Տեքստիլ ոլորտում առաջին նախաձեռնության հաջող ստարտից հետո նոր ներդրումներ արեցին։ 2016-ից արդեն նաև տրիկոտաժ սկսեցին արտադրել։ Ներքնաշոր, հագուստ զարգացման հեռանկարում որպես ուղենիշ ունենալով կայուն արտահանումը։ Детский мир, մանկական աշխարհ ընկերության հետ ու մեծ ծավալներով իրանց պատվերները սկսեցինք արտադրել։ Ռուսաստանի արտադրողներից ավելի մրցունակ էինք տալիս ու ավելի որակով։ Մի քանի տասնյակ աշխատողով մեկնարկած գործը տարեցտարի ընդլայնվեց, արտադրության ծավալները կտրուկ ավելացան։ Զարգացման պիկին ընկերությունը հասավ 2021-ին, երբ տարին ամփոփելիս իրացումից հասույթը 61 միլիարդ դրամ էր արդեն։ Աշխատակիցների թիվն էլ 1000-ից շատ։ Նպատակում դինամիկան պահել ու տարեցտարի ցուցանիշների աճ ապահովել 2023-ին ներդրումային նոր փաթեթ կազմեցին, որպես գերակա ոլորտում գործող ընկերություն դիմեցին կառավարություն՝ երրորդ երկրներից ներմուծվող հումքը առանց մաքսատուրքի բերելու համար։ Քառամյա ծրագրով նախատեսել էին 3,3 միլիարդ դրամի ապրանք ներկրել։ Մաքսատուրքից ազատման արտոնությունը 172 միլիոն դրամ էր գնահատվում։ Մինչև 2027 նախատեսել էին ստեղծել 207 նոր աշխատատեղ, կանխատեսումները սակայն չիրականացան։ Ռուս-ուկրաինական պատերազմը մեր վրա շատ մեծ ազդեցություն թողրեց եւ պատվերները քչացան, ռուբլու կուրսի անկումը տեղի ունեցավ։ Մեր ամենամեծ շուկայում պատվերները կորցրեցինք։ Մանկական աշխարհի հետ ամբողջությամբ պատվերները զրոյացան։ Արտահանման շուկայում շահեկան դիրքի կորուստը ուղղակիորեն կասեցրեց զարգացման ընթացքը։ Արտադրամասերում կարի մեքենաների ձայնը նվազեց, աշխատողների թիվը պակասեց։ Այս պահին 3,3 միլիարդից ներ ենք մուծել 528 միլիոնի չափ, որի մաքսատուրքը կազմում է մոտավորապես 28 միլիոն դրամ։ Ռուսական շուկայում պատվերները կորցնելով ընկերությունը նոր հասցեներում նոր գործընկերների հետ է բանակցում։ Արդեն ունեն պատվերներ Գերմանիայից հատուկ նշանակության հագուստի, իսպանական հայտնի մի քանի ապրանքանիշներից են պատվերների սպասում։ Արտադրության մեջ այլ հումքերի կարիք էլ ունեին եւ 2025-ին կրկին աջակցության համար դիմեցին գործադիրին, նորից մաքսատուրքի արտոնություն ստացան։ Արդեն 1 տարի ժամկետով 1,3 միլիարդ դրամի հումք ներմուծելու համար։ Մաքսատուրքի արտոնությունը 109 միլիոն դրամ կկազմի։ 25 թվականի արտոնության դեպքում մենք ավելի համեստ թիվ ենք ներկայացրել, որ ավելի իրատեսական է, այս պարագայում 50 նոր աշխատատեղ մինչև 26 թվականի ավարտը։ 2025-ը Ալեքս Տեքստիլը ամփոփել է 3 միլիարդ դրամ իրացման հասույթով, 2026-ին պլանավորում են 200 միլիոն դրամով նախորդ տարվա արդյունքը գերազանցել և վերջին տարիների անկումային ցուցանիշները քիչ-քիչ բարելավել։